14 անվանակարգից 11-ը բաժին հասավ երիտասարդներին։ Դեռ նախորդ տարի թատրոնի ավագ սերունդը հայտարարեց, որ այլևս չի առաջադրվի իր տեղն ու մրցանակները զիջելով կրտսեր կոլեգաներին։ Նկատի ունեմ Վահե Շահվերդյանին, Ալեքսանդր Գրիգորյանին և Երվանդ Ղազանչյանին, և ոչ միայն պահեցին իրենց խոսքը, այլև իրենց նոր աշխատանքները ներկայացնելիս աշխատեցին ներկայացնել առավելապես երիտասարդների։ Սա պրոցես է, և լավ պրոցես, որովհետև սա վկայում է թատրոնի կենդանության մասին։ Երիտասարդ մարդը մեռած տեղ չի գնում։ Հանձնախմբի անդամները վստահեցնում են, շնորհալի երիտասարդների պակաս թատրոնն այսօր չունի։ Դավիթ Մուրադյանն իր համար նոր հետաքրքիր ու հեռանկար խոստացող դերասանական ուժ արդեն բացահայտել է։ Հանձնախմբի անդամները խոստովանում են, ընտրություն կատարելը դժվար է եղել, մրցանակաբաշխությունից ժամեր առաջ էլ հատուկ մրցանակներ են սահմանել տարվա ընթացքում իրենց գեղագիտությամբ, վարպետությամբ առանձնացած դերասանների, բեմադրիչների համար։ Մրցանակաբաշխությունն այս տարի նվիրված էր հայ անվանի ռեժիսոր բեմադրիչ, դերասան, Երևանի դրամատիկական թատրոնի հիմնադիր Հրաչի Աղափլանյանի 90-ամյակին։ Նրա անվան հատուկ մրցանակը շնորվեց Երևանի պետական կամերային թատրոնի գեղարվեստական ղեկավար Արա Երնջակյանին։ Տարվա լավագույն երիտասարդ դերասան անվանակարգում ներկայացված էր 10 թեկնածու։ Մրցանակը բաժին հասավ Պատանի հանդիսատեսի թատրոնի դերասան Սամվել Դանիելյանին, Մեղրի համը ներկայացման մեջ խաղացած դերի համար։ Տարվա լավագույն երիտասարդ դերասանուհիներ ճանաչվեցին Պատանի հանդիսատեսի թատրոնից Մարիամ Ղազանչյանը, Մեղրի համը և դրամատիկական թատրոնի դերասանուհի Մարինե Պետրոսյանը վերջին ծաղրացում ներկայացումներում իրենց մարմնավորած կերպարների համար։ Տարվա լավագույն բեմադրիչ անվանակարգում մրցանակ ստացավ Գոր Մարգարյանը։ Երիտասարդ բեմադրիչը դեռ չէր հասցրել բեմը լքել, երբ հայտարարվեց տարվա լավագույն երիտասարդական ներկայացում անվանակարգը։ Մրցանակը դարձյալ շնորվեց Մեղրի համը ներկայացմանը։ Գոր Մարգարյանը Գորիսի Վաղարշ Վաղարշյանի անվան պետական դրամատիկական թատրոնի գլխավոր ռեժիսորն է, մի շարք ներկայացումների հեղինակ։ Անչափ ուրախ եմ ու ես իրոք հիմա հասկանում եմ, որ չեմ սխալվել իմ դերաբաշխման հետ կապված։ Շնորհակալ եմ իրոք Պատանի հանդիսատեսի թատրոնին, որը ամենա երիտասարդամեդնա, գոնե երիտասարդամեդերից մեկնավ, երիտասարդին հնարավորություն է տալիս սխալվելու, աշխատելու, փորձելու։ Թատրոնի միջազգային տոնը միայն բեմի վարպետներին չէր, կուլիսներում աշխատող նվիրյալներն էլ գնահատվեցին։ Մանիկ Նահապետյանն արդեն 50 տարի է Վանաձորի Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում է աշխատում։ Երկրորդ պլանի լավագույն կին դերակատար անվանակարգում մրցանակ շնորվեց Վանաձորի Աբելյանի անվան դրամատիկական թատրոնի դերասանուհի Արմինե Վերմիշյանին «Չարի վերջը» ներկայացման համար։ Երկրորդ պլանի տղամարդ դերակատարի մրցանակին արժանացավ Պատանի հանդիսատեսի թատրոնի դերասան Իշխան Ղարիբյանը «Մեղրի համը» ներկայացման համար։ Լավագույն դերասանուհի անվանակարգը Պատանի հանդիսատեսի թատրոնին բերեց 6-րդ մրցանակը, դարձյալ «Մեղրի համը» ներկայացման համար։ Դերասանին շատ բան պետք չի, իսկապես մի փոքր էս տեսակ կայց ու ինքը սկսում է շատ ավելի ոգևորված ու լավ աշխատել։ 6 մրցանակ 1 ներկայացմանը, այսպիսի ռեկորդ դեռ չէր սահմանվել։ Մրցանակակիրները հանդիսատեսին հրավիրեցին ապրիլի 18-ին դիտելու ռեկորդակիր ներկայացումը։ Բազմազանությունն ապահովեց տարվա լավագույն դերասան անվանակարգը։ Չեխովի Քերի Վանյա ներկայացման մեջ Աստրովի դերի համար մրցանակի արժանացավ համազգային թատրոնի դերասան Գևորգ Մուրադյանը։ Իդեպ Հրաչյա Գասպարյանի բեմադրած Քերի Վանյան ճանաչվեց տարվա լավագույն ներկայացում։ Գրեթե մի տարի մտածում եմ, որ արդեն անելու ոչինչ չունեմ ու ուզում եմ, որ հեռանամ, բայց փաստորեն այնպես ստացվեց, որ ես մոտակա 30 տարին պարտավոր եմ աշխատել այնպես, ինչպես աշխատել եմ մինչև այս։ Արտավազդ ամենամյա մրցանակները շնորվում են վերջին տարում առավել աչքի ընկած աշխատանքների համար։ Առաջարկները Թատերական միություն են ներկայացվում մինչև մարտի 1-ը։ Աշխատում է 7 հոգանոց փորձագիտական հանձնախումբ։ Հիշեցնենք, որ հանձնախմբի քվեարկությունն անցկացվում է փակ, այնպես որ պահպանվում են անաչառությունն ու օբյեկտիվությունը, վստահեցնում են հանձնախմբի անդամները։ Անուշ Արաքելյան, Գևոր Գավաքյան, Մշակութային ազդագիր։